GAT Cutting ընկերությունը հիմնադրվել է 2008 թվականի հոկտեմբերի 10-ին։ Հիմնադիրներն են Գևորգ Համբարձումյանը, Արարատ Սարգսյանն ու Տիգրան Խաչատրյանը։ Հիմնադրման առաջին իսկ օրվանից ընկերությունը որդեգրել է կայուն արժեքներ, որոնցից առանձնացնում ենք թիմային ոգին ու պարտաճանաչ աշխատանքը։ Ուսումնասիրելով միջազգային շուկայի առանձնահատկությունները, ընկերությունը առաջարկում է ապրանքներ ու ծառայություններ, որոնք առավելագույնս համապատասխանում են հաճախորդների ցանկություններին։ Ներկայումս GAT Cutting-ը մասնագիտացված է հետևյալ ուղղություններով. արտաքին գովազդի դիզայն, պատրաստում և տեղադրում, լայնաֆորմատ տպագրություն, լազերային և ֆրեզերային կտրում, եռաչափ փորագրություն։ Ընկերությունը աշխատանքներ կատարում է ոչ միայն տեղական շուկայի, այլ նաև համաշխարհային ճանաչում ունեցող բրենդների համար։ 2016 թվականին ընկերության հիմնադիրների ջանքերով ԱՄՆ-ում հիմնադրվեցին նույն գործունեությամբ զբաղվող FrontScience և SquareScience կազմակերպությունները ամերիկյան շուկան սպասարկելու համար։ Դեռևս 2011 թվականին հիմնադիրները բացում են արտադրական պրոցեսների ավտոմատացումով և սպասարկմամբ զբաղվող Unimine ընկերությունը։ 2018 թվականի մարտի 1-ին Հայաստանում հիմնադրվում է GAT Soft ընկերությունը, որը զբաղվում է ամերիկյան երկու ընկերությունների կայքերի ստեղծմամբ և առաջխաղացմամբ։ Աշխատանքի հանդեպ պատասխանատվությունն ու անհնարին անելու պատրաստակամությունը կարճ ժամանակում տալիս են իրենց արդյունքը։ Արդեն 2017 թվականին GAT Cutting ընկերությունը արժանանում է գովազդի շուկայի տարվա առաջատար մրցանակին։ GAT թիմը, համախմբելով ընդհանուր նպատակի իրագործման շուրջ, յուրաքանչյուր հաճախորդի հանդեպ ցուցաբերում է անհատական մոտեցում և բարձրակարգ սպասարկում, որի շնորհիվ վայելում է նրանց սերն ու վստահությունը։ GAT Cutting. Մենք ուրախ ենք համագործակցել ձեզ հետ։